Kivakani, Varshavayi Hamasani, Hanagisani Sutet, Hamatek Pamanagistura, Gritsin Korea Orchenkum, Teoner Atem Mijazgain Dartan, Michevasur, Len Gortin Gizmiriet, Hamatek Ashkatumek. Newtelishat Tashkirin, Yamink, Teoner Ain Hatwatz, Husharzani, Kavakain Tahamasa Kuchum, Tamichna Bertis Dursa, Yevema Hanzazan, and Stek Behuner Chile, Karansberg. Etashir Tavernir and Dalis. Քաղաքագործման ուրբանիզացիայի խնդիրների հետ կապված, որը մեզոտ սկսվել է 2001-ի վերջում մեր թվականությունից առաջ։ Ըստ որում շատ հետաքրքիր և կառույցների և հետևյալ նյութերի մնացորդներ կան, ինչը թույլ է տալիս ասել, որ 2001-ի վերջում, առաջին 2001-ի սկզբում մեր թվականությունից առաջ 11-10-րդ դարերում մեր թվականությունից առաջ մեծամորն արդեն վերածվել է քաղաքի միջնաբերդով և քաղաքային թաղամասերով միջնաբերդի շուրջ բոլորը։ Մենք պեղումները շարունակում ենք անցյալ տարի և այս տարի քաղաքային թաղամասում բացվել է Սյունազարդ սրահ, Կալոմնեզավ, շատ հետաքրքիր ճարտարապետությամբ, ամենայն հավանականությամբ դա ուրարտական ժամանակաշրջանին է վերաբերում 8-րդ դարերի մեր թվականությունից առաջ, և շարունակել ենք պեղումները Մեծամորի դամբարանադաշտում, որտեղ պեղել ենք մի քանի շատ հետաքրքիր դամբարաններ, դամբարաններից սահմանվել են մեր թվականությունից առաջ 15-14-րդ դարերից մինչև մեր թվականությունից առաջ 7-րդ դարը ներառող տարբեր ժամանակների վերաբերող հնագիտական նյութեր, ըստ որում մեծ քանակությամբ անագե զարդեր և կերճանքի առարկաները, որը եզակի են ժամանակի համար, քանի որ մերձավոր արևելքում ու հայկական լեռնաշխարհում անագ չկա, այն բերովի է, իսկ անցյալ տարի 2022 թվականի համար 23 դամբարանի պեղումների ժամանակ միայն մի փոքր դամբարանից հայտնաբերվել են 137 կտոր մեծ ու փոքր ոսկի իրեր, դամբարանը թաղանված չէր, ընդ որ նյութերը շատ հետաքրքիր են, շատ գրավիչ են, առևտրական, տնտեսական, մշակութային կապերի փոխհարաբերությունների տարբեր ուղղություններ են ցույց տալիս, և մենք աշխատանքները շարունակելու ենք։